Ռատապլուրեր մամուլի ամենասենսացիոն լուրերը հենց հիմա մեր եթերում։ Մեր փոշուց առաջացած ռուս ազգը խայտարակող Սերգեյ Միխեև, դու քո պետության դարդերը լացի, ինչպես կարելի է քննադատել ինքնիշխան երկրի ղեկավարին, երբ Սամվել Սմբատյանի կոշտ պատասխանը Սերգեյ Միխեևին։ Այս քաղաքագետի ծաղր, ինչպես կարելի է քննադատել ինքնիշխան պետության ղեկավարին, երբ Սամվել Սմբատյանի կոշտ պատասխանը Սերգեյ Միխեևին։ Սամվել Սմբատյանը իր էջում գրում է. Կասպյան ջրերում լող տվող այս անտեր հայվանը պարզ է, թե որտեղից է վերցրել իր գարշելի տեղեկությունը, և բնականաբար երևանյան մատակարար մի աղբյուրից, դրված պիցայի տուփի մեջ։ Այ քաղաքագետի ծաղր, ինչպես կարելի է քննադատել ինքնիշխան պետության ղեկավարին և նրան 80%-ից ավել ձայն տված ժողովրդին, չայցելելով Հայաստանի Հանրապետություն, լսելու համար բոլոր կողմերին և հատկապես դիրքերում կրված հայ անպարտելի զինվորներին, սպաներին, որոնք ինչպես Գերագույն գլխավոր հրամանատար չեն պարտվել։ Այ այդ տարածված կեղծ լուրը ընդամենը հետևանք էր Շուշիի անկումը դավադրաբար կազմակերպած որոշ բազմազգ ռեակցիոն ուժերի, հենց այդ նպատակը իրականացման պատրվակով մի շարք պետությունների, գլխավորապես անմիջական թշնամիների, ադրբեջանա-թուրքական, իսրայելական ագրեսորների և միշտ միայնակ Հայաստանի Հանրապետության միջև պատերազմը հրադադարով ավարտի, ինչը երբեք պարտություն չես համարի, այլ սա աշխարի նենգաբարո անտարբեր աշխարի բոլոր ժողովուրդների, բացի թուրքերից, որոնց նաև դուք ռուսներդ գլխի վրա եք դնում, նախահայր հայոց քաջարի խաղաղ և տաղանդավոր ազգի միջև, առաջի հայացքի ներքո կատարված ամենաստոր, ամենաանհավասար աշխարի համար վճռական փորձություններով ուղեկցվող հակամարտություններից ամենաարդարի համար նույն այդ աշխարը կհատուցի դառնագին աշխարածավալ իր մեղքերի ու այսօր ևս թշնամական պետությունում 4 ամսից ավելի հայ մեծաթիվ գերիների ազատման հարցի լուծման գործում անհաղորդ և ամուր պահվածքով ֆորթեգրած անտարբերության պատճառով։ Այստեղ տեղին է մեջ բերել ադրբեջանցիների ու մոսկովյան հրեա որոշ գործիչների պատվերով ձեր մի քանի լրատվամիջոցների հանիրավի անվանակարգված հայ մեծ զորավար փիլիսոփա և հանրագետ Գարագին Նժդեհի մի գրառումը։ Հայությունը մեջտեղից վերացնելու ծրագիրը մեծ եղեռնից 30 տարի առաջ Կովկասի փող արքա Գոլիցինի բերանով 1885 թվականին առաջինը պետականորեն Ռուսաստանի Դաշնությունը հրապարակեց։ Ես կհանգստանամ այն ժամանակ միայն, երբ Թիֆլիսի թանգարանում ցուցադրեն հայի կմախքի հաստատումը, այն փաստի, որ Կովկասում ինչ-որ ժամանակ ապրելիս եղել են նաև հայեր։ Ու հենց դա խոսքի առիթով Միխեև իմացած եղիր, որ ողջ աշխարհն էլ իր մեղքերի համար, որ ոչնչանա առարչական նախա խնամությամբ, ուրեմն ինչպես ամեն անգամ հայ էթնոսին է վերապահված սրբազան Արարատի փեշերին աստծո կամոք մարդ տեսակի իր գենոտիպ բնօրինակով, նորովի վերականգնել, սկզբնավորել ազգերի ընտանիքը, սակայն առանց թյուրք տարի, իսկ ձեր մասով էլ կտրվի հնարավորություն սոսկ ապաշխարանքով ստանալ տիրոջ բարեհաճությունը։ Իսկ որ խոսքս լինի արժանահավատ, բերեմ հանճարեղ բրիտանացի բանաստեղծ Ջորջ Գորդոն Բայրոնի վկայությունը հայերի մասին։ Դրախտը զետեղված է եղել Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստանը Ադամի սերունդների պես նույնքան թանկ վճարեց իր հոգու մասնակցության համար, այն մարդու երջանիկ լինելուն, որը իր պետության փոշուց էր ստեղծված, այնպես որ մեր փոշուց առաջացած ռուս ազգը խայտարակող Սերգեյ Միխեև, դու քո պետության դարդերը լացի, թե վախենում ես։ Դե իհարկե չէ, որ վախկոտ մարդը միշտ իր պես ոչխարի կողմն է պաշտպանում։ Ծառայակիցներին սպանած ադրբեջանցուն գտել են Բերձորի գյուղերից մեկում, Aurora News.am-ը գրում է։ Ադրբեջանցի սերժանտ Էլա Ավազլին, որը կրակել էր իր 3 զին ծառայակիցների վրա, հայտնաբերվել և ձերբակալվել է։ Տեղեկությունը հայտնում է Սպուտնիկ Ադրբեջանը։ Նշվում է, որ Էլհան Ավազլին ծառայողական զենքից կրակ է բացել ծառայակիցների վրա։ Նրա կրակոցների հետևանքով մահացել են ավագ լեյտենանտ Յուսիվ Իսմայելովը և կրտսեր սերժանտներ Ամիր Ջալիզադեն ու
Ռաֆայել Իբրահիմովը։ Ավազլին հայտնաբերվել է այս գիշեր ժամը 00:30-ին Վերձորի Ադրբեջանի կողմից բռնազատված գյուղերից մեկում։ Ադրբեջանական հատուկ ծառայությունները փորձում են Արցախում վախի մթնոլորտ ստեղծել։ ԱԱՀ Media.hub.am-ը գրում է. Արցախի ազգային անվտանգության ծառայությունը իրազեկում է, որ ադրբեջանական հատուկ ծառայությունները Facebook սոցիալական ցանցի Արցախյան տիրույթում շարունակում են հայկական օկտահաշիվներով կեղծ լուրեր տարածել և փորձել վախի մթնոլորտ ստեղծել։ Նշվում է, որ Արցախի Հանրապետության ԱԱՀ-ն համապատասխան քայլեր է ձեռնարկում հնարավոր զարգացումները կանխարգելելու համար։ Կոչ են անում չտրվել կեղծ լուրերի և զերծմնել կասկածելի լուրեր տարածելուց, դրանք սոցիալական ցանցերում քննարկելուց և հետևել միայն պաշտոնական լրահոսին, ասված է գերատեսչության տարածած հաղորդագրությունում։ Կզարմանաք, որ 2022-ին Նիկոլը Հրամայի փակել եռաբլուրը, Վարդան Օնանյան։ Հաղորդավար Վարդան Օնանյանը Facebook-յան իր էջում գրել է. «Կզարմանաք, որ 2022-ին Նիկոլը Հրամայի փակել եռաբլուրը, քանդի ապամոնտաժի և կառավարությունը որոշում կայացնի տեղում բարեկամության այգի հիմնել կամ տարածքը տրամադրել երկու հարևան երկրների դեսպանատների ու հարակից մսկիթի կառուցմանը»։ Ես չեմ զարմանա, հիմնավոր եմ։ Ովքեր են ամփոփված եռաբլուրում, նրանք ովքեր դարձան զինվոր հանուն Արցախի ազատության, հանուն Ադրբեջանի կազմից դուրս գալու, հանուն Հայաստանի հետ միացման կամ Արցախի անկախության, նրանք ովքեր ընկան Շուշին, Անկնան, Վարանդան, Ջրականը, Կովսականը, Քաշաթաղը, Քարվաթարը ազատագրելու համար մարտերում, նրանք ովքեր զոհվեցին Տավուշի, Գեղարքունիքի, Արարատի, Վայոտ ձորի, Սյունիքի սահմանները պաշտպանելիս, նրանք ովքեր հավերժացան խորթային միության անարդար սահմանները ձևափոխելիս, նրանք ովքեր բանակ ստեղծեցին, նրանք ովքեր կռվեցին հայ ու հայրենիքի արժանապատվության համար, նրանք ովքեր կերտեցին հաղթանակ, հիմա ինչ է ասում Նիկոլը. Արցախը հայկական չէ, պիտի մնա Ադրբեջանի կազմում, Շուշին դժբախտ ու դժգույն էր, Թշնամուն հանձնած շրջանների մասին ոչինչ չի ասում, նույնիսկ այնտեղ մնացած եկեղեցիների մասին։ Տավուշի Գեղարքունիքի, Արարատի, Վայոց ձորի, Սյունիքի սահմանների մասին խոսելիս նշում է դեմարկացիայի ու դելիմիտացիայի մասին։ Ամեն պատե ու անպատե առիթներով խոսում է ԱԴՌԲԽՍ-ի տարածքի ու ինչ-որ քարտեզների, այնտեղով անցնող ճանապարհների մասին։ Հայի արժանապատվության մասին երևի խոսում եմ, բայց ասում է հաղթանակ չի եղել, նախկիները ստել են, մեկ է հողերը տալու էին, բանակը կերել են։ Մի խոսքով, ով զովել է հանուն հայրենիքի ու հայի փաստորեն իզուր է զովել անիմաստ, բայց իմաստ ունի անիմաստ զոհերի համար հատուկ տարածք ունենալ, անցնցուն կքանդեն եռաբլուրն էլ հայրենիքն էլ։ Հունվարի 1-ից արգելվում է ծխախոտի հրապարակային ցուցադրությունը վաճառքի կենտրոնում, slim.am-ը գրում է։ 2022 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ են մտել դեռևս 2020 թվականի փետրվարի 13-ին ընդունված ծխախոտային արտադրատեսակների և դրանց փոխարինիչների օգտագործման հետևանքով առողջությանը հասցվող վնասի նվազեցման և կանխարգելման մասին օրենքի մի շարք կարևոր դրույթներ։ Այս մասին իր էջում գրել է Հայաստանի Հանրապետության ԱԺ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր առողջապահության նախկին նախարար Արսեն Թորոսյանը։ Ըստ այդ դրույթների, այլևս արգելված են ծխախոտային որևէ արտադրատեսակի, ավանդական ծխախոտի, էլեկտրոնային ծխախոտի, հեղուկների հիմքի վրա նիկոտանային արտադրատեսակի, նիկոտինի մատակարարման էլեկտրոնային սարքերի հրապարակային ցուցադրությունը վաճառքի կետերում և հանրային սննդի օբյեկտներում։